ՀՅԴ Գերագույն մարմնի փոխներկայացուցիչ Աղվան Վարդանյանն այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ անդրադառնալով Երևանի ավականու ընտրությունների դաշնակցության պասիվությանն ասաց, որ նրանք մինչ այժմ զբաղված էին նախապատրաստական աշխատանքներով։ Երևանի բոլոր վարչական շրջաններում ձևավորվել են մեր շտաբները, թիմերը։ Մենք կիրակի անցանք առավոտից երեկո բոլոր 11 շտաբներով ամփոփեցին կատարած աշխատանքները եւ կազմակերպված, մարտունակ, տրամադրված, ոգևորված աշխատանք ենք ակնկալում։ Ծրագրում ենք յուրաքանչյուր վարչական շրջանում 8-ից 12 բակային հանդիպումներ իրականացնել, յուրաքանչյուր վարչական շրջանում նաև մեծ հանդիպում, երևի թե ընդհանուր քարոզարշավը կեզրափակվի համաքաղաքային մեկ միջոցառմամբ։ Բանախոսը նշեց, որ դաշնակցությունը մտել է պայքարի մեջ ամբողջ թիմով։ Դուք դաշնակցական, քիչ թե շատ ճանաչված, հեղինակավոր, կենսագրություն, փորձ ունեցող բոլոր գործիչներին կտեսնեք այս ընտրությունների ժամանակ, կտեսնեք ամենափոքր հանդիպումներում, ամենամեծ հանդիպումներում եւ մենք իսկապես ամբողջական թիմով ենք ներկայանալու։ Աղվան Վարդանյանը հորդորեց քաղաքացիներին այդ օրը գնալ ընտրությունների, թեկուզ եւ չքվեարկեն, միայն թե գնան համոզվելու համար, որ իրենց անվան դիմաց ազատ է։ Մենք անց չենք ընտրում։ Գիտեք, վերջին 4 տարում առաջին անգամ Երևանը այս համակարգով է կառավարվում։ Հանրապետական կուսակցությունը ունենալով մեծամասնություն ավականիում 4 տարում 3 անգամ քաղաքապետ է փոխել։ Մեր քաղաքացիները պետք է գիտակցեն, որ այսօր մենք տարօր մարգարեին ընտրություն չենք անում։ Մենք անում ենք ընտրություն քաղաքական ուժերի միջև եւ ընտրությունների օրենքը Երևանի հենց այդպեսին է։ Մասնակցում են քաղաքական ուժեր, մասնակցում են համամասնական ցուցակներ եւ քվեարկում են կուսակցությունների միջև։ Այլ հարց է, որ Երևանի ամբողջ տարածքում դուք կտեսնեք հսկայական դեղին պաստառներ, որի վրա հսկայական Տարոն Մարգարյանն է նկարված եւ շատ փոքր հանրապետական կուսակցություն։ Երևանով փոխելու ենք Հայաստանը։ Ահա սա է դաշնակցության Երևանի ավականու ընտրությունների կարգախոսը։ Օվսաննա Մնացականյան, Աշոտ Մնոյան, Սլաքեյ։